Մենք որ մեկը հականք ճագուզները վեր են մուրճը նկարած, գնացինք Նիկոլի կողը կայնանք 30 հոգի որ մեկը հակած։ Այսօր դի մեր գախին եկավ։ Ինքնարժեքը 100 դրամա, մեզի 100 դրամով խաղ են ընդունում։ Կամ հələ չեն ընդունում, չգիտենք դի փաշ, չգիտենք ընդունել են թե չէ։ Պետք է մինիմումը լինի 150 դրամ։ Ուղղակի մի բանից նեղացած են բանկերոպյանից։ Հələ ախպեր ջան, եկել ասում եք, նաձեք քաղաք աշխատեք։ 300,000 փող են տալի ամիսը։ Միանի թե մենք դի 300,000 էլ ոչ տեսել ենք, ոչ լսել ենք։ Այ ախպեր, բայ այս այ քերոպյան, քերոպյան ջան։ Բայ այս խաղը ո՞վ է գալու մշակի։ Մարդ էս ու արգել ունդից։ Ախպեր ջան, այտենց բաներ մի ասա, այկու քերոպյան ցավը տանեմ, էլ մի ասա այտենց բաներ, ասում ես գնացեք քաղաք աշխատեք։ Կոնկրետ պատասխան չտվեց ու գնաց։ Չտվեց ախպեր, կոնկրետ մեզի պատասխան չի տվել քերոպյանը։ Եկել էր խաղ, մի երկու ճուտ ասած խաղ կար, երբ գերապ չգերապ գնաց։ Ախպեր չի պատասխանել մեզի։ Իմաստը ո՞րն է, որ դու եկել ես գյուղ։ Եկել ես որ մի հատ գնահատական տաս գնաց, այդ գնահատականը մենք չտեսանք։ Չեն տեսի ախպեր ջան, ասում եք քաղը գործ կա։ Իրավուբեկներում այդ անգամ աշխատենք, էլ բետոն անենք։ Վարչապետը ասում էր մուրճը իջացնելու։ Արա գնացինք 30,000-ով տվինք նկարմանք, այդ մայկիկից վրա խփին գնացինք կանակը, ընդդեմ հիմարի նման։ Հələ մի հատ էլ իրան նվեր տվինք։ Էդ գախից մեր գլխին։ Այդպես չի։ Էկոնոմիկայի նախարար գալիս է, բան չի ասում։ Ոչ մի բան։ Եկա մի հատ ջերմուկ խմեց գնաց։ 200 դրամ է ջերմուկը, որ դու խմեցիր։ Չասիր դրա արժեքը 200 դրամ է։ 2 կիլո խաղ պետք է վաճառես, որ մեր ջերմուկ առնես։ Ես էս իշխանության կողը կայնած պաղայեմ էլ է։ Ես շատ ակտիվ եմ էլ էս իշխանության համար ու շատ ջանքեր եմ գործադրել սաղի համար։ Մեն մայրոտ Հույրանոցի կողը այնքան է ճայների մեջ նստել եմ ախպերը, ճայները սիպտակեր էր արդեն ախպեր։ Այստեղ ես այդքան ելել եմ ու ապեր Ղազարյան Դավիթ նա իմ կողն էլ է, Կոշկարյան Աշոտ նա իմ կողն էլ է, որ սաղ վաղ օրա էլ է ախպեր, մենք 1000 դրամ չենք ունեցել գազի փող, մտել ենք պոշտայից ենք փողը վերցրել, ասել ենք ախպեր նպաստ թոշակը կստանանք, ձեր 1000 դրամը կտողենք, բայց մենք պետք է ցույցի ենք։ Այսօր ախպեր մենք կանել ենք փաստի առաջ։ Այսօր փաստա, որ իմ բերքը նայում եմ, իմ բերքը կոնկրետ։ Իմ բերքը նայում եմ, ասենք 45-ից 50 տոննա խաղ ունեմ ախպեր։ Նույնը Կոշկարյան Աշոտը, նույնը Հովհաննեսյան Գևորգը, նույնը Ղազարյան Դավիթը ու իրանց նման, մեր նման։ Գյուղի երևի 80%։ Վահան Քերոպյանը եկել էր, բանը մեր քաղաքապետի հետ, մեր մասպետի հետ։ Ես ասեցի, եթե խաղը 150 դրամ չի լավ, ես էքսկավատորը բերել եմ միջազգային ավտոմայրուղին քանդեմ։ Էքսկավատորով քանդելու եմ այդ ճամփեն, որ ոչ մի ավտո չի թագա։ Ախպեր ավելի լավա տարեք, լցեք մեզի թուրքի դեմը, ոչ թե սենց սպանեք մեզի։ Տարեք լցեք ախպեր, թող կոտորվենք, իմանանք ախպեր թուրքն ա խփել, ոչ թե սենց մեզի խեղդեք ախպեր սպանեք։ Կիմանամ թուրքը խփես սպանել ախպեր։ Ոչ թե ես 100 դրամով խաղ անսում, Վահան Քերոպյանի ասածն եմ ասում, անցած տարի 17 գործարանատիրոջ, 17 գործարանատիրոջ սուբսիդավորված միլիարդավոր դրամներ ա տվել։ Ես ասում եմ, պարոն նախարար, այդ մարտիկ արտոնյալը, լավ, ախպեր, գործարանատերը 100 դրամա տալի խաղը։ Ախպեր, դու եթե սուբսիդ ես իրանց տալի, ախպեր, բերի 50 դրամ էլ ախպեր պետությունը ժողովրդին օգնի։ Քո ժողովուրդը լավ զգա իրան, որ բերի քո 100 տուրքենել տա ախպեր, ոչ թե որ անգնեն չարչի նման ախպեր, ասեմ ծանոթագիրը բերեմ, տանեմ, դարեք դատարան։